Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի Քիթկո կորտականջաբանության բաժանմունքի վարիչ բժշկական գիտությունների թեկնածու հայտնի բժիշկ Վարազդատ Ստեփանյանին։ Բարև ձեզ դոկտոր։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր հարցերին պատրաստակամություն հայտնելու պատասխանելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Վարազդատ Գարեգինովիչ, այսօր խոսելու ենք կոկորտի քաղցկեղի մասին, դրա հետևանքների ի հայտ գալու առաջին ախտանշանների մասին։ Կխնդրեմ նախ խոսենք, ինչ ասել է կոկորտի քաղցկեղ, ինչի հետ են գործ ունենում տվյալ դեպքում։ Նախ ասեմ, որ մեր մոտ կոկորտի քաղցկեղի հիվանդների 99%-ը, սկզբից ասեմ, որ հիմնական ծխողներ են։ Օրինակ, կանայք շատ քիչ է Հայաստանում, առաջը մոտ 30 տարի այդ ռուսները ունի զբաղվում, ну կարող եմ ասել, մի 4-5 հոգի վիրահատել եմ կանայք, մնացածը սաղ տղամարդիկ են, իսկ արտասահմանը որտեղ եղել եմ, մի քանի տեղ մոտավորապես մի 20% հիվանդների կանայք են, որտեղ ինչքան գիտենք, դեղ ավելի շատ են ծխում կանայք։ Հիմա մեզ մոտ էլ այն նման տենդենսը կա։ Մեր մոտ էլ են արդեն սկսել ծխելը, ճիշտ է։ Հիմա ասեմ, որ նախ դա կապված է եւ պրոֆեսիայի հետ, ասենք, որտեղ գիտեք, համծխելն է նախ ոչ թե քաղցկեղը, կոկորդի հիվանդությունները, ասենք, ձայնալարերի հետ կապված, ու ասենք, դասախոս է, դասատու երեքիչ է, շատ դեպքերում դիմում են, որ ձայնի խրփոցություն կա, բան, պետք է անպայման դիմեն, թող սովորական լարինգիտ լինի, ոնց որ ասում են, ձայնալարերի բորբոքում, բայց ոչ ուրիշ բան չլինի, եւ տարին մեկ անգամ, երկու անգամ կարելի է ստուգել, ասենք, կամ պոլիկլինիկա քիթկոկորտական բժշկի մոտ, կամ ասենք, որևէ հիվանդանոցում, այդ իրանց համար է արվում։ Ու եթե լինում ասենք կոկորդի ուռուսկներ, նախ հետազոտվում են, եթե ցավոք մեր մոտ եթե ասեմ, որ շատ ուշ են դիմում, օրինակ արտասահմանում մի քանի օր եթե ձայնը խրփոտա, անպայման գնում են բժշկի մոտ։ Ինչպես մնացած բոլոր հիվանդությունների դեպքում։ Մեր մոտ գալիս են, հարցնում են, ինչքան ժամանակ է, մոտ մի տարիս, մի տարի գոնե մեկի մոտ գնացել եք, ոչ։ Երբ որ սկսում են խեղդվել արդեն, կլմանակը խախտվում է, նոր դիմում են, հասկանում եք, իսկ սկզբից որ կան, նախ առաջի ստադիա կլինի, երբ որ որոշում ենք արդեն այդ որ ուռուցկա չարորակ, նախ միջև որոշումը պետք է հիվանդը նայվի անպայման քիթկոկոր մասնագետի մոտ, պոլիկլինիկայում, եթե պետք է լինում, իրանք ուղարկում են արդեն ովոր զբաղվում է այդ գործով, հետո արվում է, եթե պետք է լինում, շերտավոր նկար, MRF-ի հետազոտություն պարանոցի, ինչքան է տարածված, որտեղ նայելը մի կողմը դնենք, այդ շոշափելը մի կողմը։ Իսկ Միլյան բժշկական կենտրոնում իրականացվում է այդ հետազոտությունը։ Այո, այո, մեր մոտ էլ կա այդ ամեն ինչը։ Եվ բիոպսիա պետք է վերցվի, ասենք, շատ դեպքերում նայելով կարելի է ասել չարորակ է, թե բարորակ, միայն նայելով, բայց ամեն դեպքում, երբ որ պիտի բուժում ստանա, անպայման գիստալոգիա պետք, որ բիոպսիա վերցվի ու իրանք կտան ինչ ձևի նորագույնը, որտեղ տարբերություն կա, տարբեր նորագույններ կարելի է, եթե առաջի ստադիա կամ երկրորդ, բուժել չարագայթման, բուժում նշանակել չարագայթող, կամ վիրահատություն, եթե շուտ գալիս են, հնարավոր է ասենք կատարել ռեզեկցիա մասնավոր հատում կոկորդի կամ ձայնալարն է հեռացում կամ երկու ձայնալարը կամ որոշ մաս, եւ հետագայում կարելի է վերականգնել շնչառությունը կթով սովորական, հա, իսկ եթե շատ ուշ են դիմում, ցավոք արդեն պետք է վիրահատվի կատարում է կոկորդի լրիվ հեռացում, որը կոչվում է լարինգեկտոմիա, եթե լիմֆատիկ հանգուստներն հետ է լիմֆոնոդուլեկտոմիա, այդ բոլորը միասին մեծ վիրահատություն է, մի 4-5 ժամվա։ Կախված նրանից հիվանդը երբա դիմում։ Վարդատ Գարեգինովիչ, խոսենք առաջին ախտանշանների մասին, որոնք ահազանգում են, որ հետագայում հնարավոր է գործ ունենանք արդեն կոկորդի քաղցկեղի հետ։ Առաջինը, եթե կոկորդի հետ ակապած, ձայնի խրփոցությունն է։ Կարող ասենք մի թեթև լինի կամ մի քիչ շատ, անպայման պետք է դիմել բժշկի, ու մաքսիմում մի շաբաթվա մեջ շատ պետք է սպասել, հետո բժիշկը նոր կորոշի, կարող է սովորական ասենք բորբոքում է, բուժում նշանակի, հետո անպայման գնա ստուգման հիվանդը, որ իմանան ամեն ինչ անցել է թե չէ, թե էլ ինչ-որ մի բան կանելու, դրա համար պետք է հետազոտվեն ու անպայման դիմեն, նորից եմ ասում, այդ են պրոֆեսիոնալի մոտա, որտեղ ով զբաղում է ասենք ձայնի
ասենք դասախոս են, հա, երկիշներ են, շատ դեպքերում չեմ ասի, չեմ ասի, որ իրանց մոտ ալինում ավելի շատ չարվորակ, բայց ձայնի պրոբլեմներ իրանց հետ ալինում։ Առաջին ախտանշանը ձայնի խրպոտությունն է, հետո կլման ակտը, ասենք դժվար է մի քիչ կլման ակտը, ու հետո երբ որ երկար ժամանակ չեն դում, արդեն շնչառության պրոբլեմներ չեն կարողանում շնչել, արդեն այդ դեպքում, եթե շատ ուշացնում են, առանց հետազոտման տրախեոստոմայա դրվում, կոկորդը վիրահատում է, անցքը բացվում, որ դրանով շնչեն, որտեվ անհնար է շնչելը։ Հետո նոր արդեն կհետազոտվի, բայց նորից եմ ասում, եթե ժամանակին դիմում են, ամեն ինչից կարելի է այդ վերացնել։ Վազդ Գարեգինովիչ ասում են նաև, որ կոկորդի քաղցկեղի ախտանշաններից մեկը նաև ականջի շրջանում ցավերն են, դա կխնդրեի որպես մասնագետ նաև։ Գիտեք, այդ պարտադիր չէ, այդ կախված է նրանից, որ կողմից է, կարող է այդ կողմից միշտ ներվը սեղմի, բայց ոչ թե ինչ-որ ականջում էլ պրոբլեմ է լինի, անկալոգիա, ուղղակի ցավեր կարող է լինի, նույն կողմից, որտեղ որ ասենք այդ նորագոյացումն է։ Խոսենք բարորակ եւ չարորակ ուռուցքների մասին, հա։ Հիմա ուրեմն բարորակ, չարորակ, նախ այդ բժիշկը պետքա որոշի, նորից եմ ասում, կա բարորակ նորագոյացումներ, որոնք որ 100%-ով կարելի ասել, որ բարորակ է, օրինակ կիստաներ, հա, այդ միանգամից երևում է ինչ-ի, բայց կա պապիլոմաներ, որոնք որ կարողա չարորակ դառնա, դրա համար ամեն դեպքում պետք է հետազոտվի, նորից եմ ասում, MRT-ն ամենակարևորն է, որովհետև այդ պապիլոմաները բան չեն տալիս մետաստազներ, դրա համար պետք է մի հատ լավ ստուգվի հիվանդը, միջև վիրահատությունը։ Երկուսն էլ վիրահատում են, բարորակն է, չարորակն է, ուղղակի բարորակը մինիմալ, ասենք, վիրահատությունն է, ինչ-որ բան մեծ վիրահատություն չէ, ասենք, կարելի է բերանի խորոջից անել, բայց չարորակները ցավոք արդեն դրսից արվում։ Չարորակների դեպքում գործ ունենք փուլային վիրահատությունների հետ, խոսենք նաև այդ մասին։ Փուլային ասելով, գիտեք, ստադիաներ կան, ասենք, առաջ, երկրորդ, երրորդ, չորրորդ։ Առաջի երկրորդը հնարավոր է ասենք վիրահատել եւ հետագայում այդ անցքը փակել, հիվանդը արդեն նորից կթող շնչի, խոսա, ճիշտ է, խոսալը ստեղ երկրորդական, երրորդական դեր է, որովհետեւ ստեղ կարևոր է այդ ուռուցքից ազատվելն է, հա, որտեղ եթե ձայնալարը հեռացնում ենք, պարզ է, որ հիվանդը իր հին ձենով, ձայնով չի խոսա։ Էլի խոսա, կշնչի, բայց ամեն դեպքում նույնը չորրորդ ստադիա, եթե կոկորները լրիվ հեռացնում ենք, հիվանդները չեն խոսում, բայց վիրահատությունը հիմա կատարվում, սիլիկոնից պրոթեզներ են դնում, հիվանդը խոսում է մոտարապես իր հին ձայնով։ Օրինակ արտասահմանում, եթե հիվանդները գնում են կոկորդ ուզում են հեռացնեն, եթե գարանտիա չեն տալիս, որ խոսա, շատ դեպքերում հրաժարվում են վիրահատությունից, որտեղ մարդու համար այդ մեծ բանա չէ խոսալը։ Այսինքն հիվանդության որ էտապում է, որ այլևս երաշխիք չեն տալիս, որ վիրահատությունից հետո հնարավոր է, որ խոսքը մնա։ Եթե վերջի ստադիաներն են, լրիվ կոկորդը հեռացում է, իրանք չեն խոսալու, մինչև վիրահատությունը չկատարվի։ Ինչ պարբերականությամբ է Վարազդատ Գարեգինովիչ վիրահատությունները կատարվում։ Երկրորդը մի քանի ամիս հետո, կարելի է երկրորդը, որ վերքերը լավանա, նայած պացիենտի վիճակից։ Այո, 2-3 ամիս հետո հնարավոր է կատարել երկրորդ վիրահատությունը։ Այսինքն վիրահատության դեպքում միևնույնն է, կոկորդում ինչ որ այդ սիլիկոնը սակն է տեղադրվում ու դա ցմահ մնում է օրգանիզմ։ Տարբեր հիվանդների մոտ տարբեր ժամանակ ունենում։ Հիվանդներ ունենք, մենք օրինակ վիրահատել ենք 3-4 տարի մի պրոթեզ իրան օգնել է, պրոթեզով ինքը խոսացել է, բայց հիվանդ կա, որ տարի 1-2 անգամ փոխվում է պրոթեզը, այդ հիվանդի միկրոֆլորայից է կախված, հիվանդը ոնց է նայում, որտեղ հիվանդը պետք է ամեն օր մի քանի անգամ մաքրի հատուկ խողովակով։ Այսինքն դառնում է քո կյանքի անբաժանելի մի մասը։ Այո, այո, բնականաբար։ Դոկտոր, ինչ օրգան համակարգ է ախտահարում կոկորդի քաղցկեղը, հա, իր հետևանքները խոսենք, հետևանքները։ Կոկորդի քաղցկեղը, եթե երկար ժամանակ չեն դիմում, ցավոք մի թոքերը կարող է, որտեղ այդ լիմֆատիկ հանգույցներով բանով անցնում է թոքերը, անցնում է մկանները, այդ պարանոցի լիմֆատիկ հանգույցները,
եւ կարող է տարածվի ուրիշ օրգաներ, եթե երկար մնա։ Դրա համար պետք է միջև հետազոտումը, միջև իրադրությունը հետազոտվի լրիվ, ամեն ինչ որ վիրատո բժիշկը իմանա, ինչի վրա է գնում եւ ինչ պետք է սպասի։ Դոկտոր, խոսեցինք, դուք եւս փաստացիք, որ այնուամենայնիվ կոկորտի քաղցկեղի տարածվածության, այսպես աճի միտում ենք նկատում, իսկ տարիքային առումով, հա, ինչ տարիքի հիվանդներ են այդ աճի միտումը երիտասարդանում է, թե ամեն դեպքում։ Ճիշտ եք ասում, որտեղ տարիքային առաջներում մոտավորապես մի 30 տարի առաջ 50-60 տարեկան էին մեծամասն հիվանդանում։ Հիմա շատ ցավալի է, որ արդեն 30 տարեկանից հիվանդներ կան քաղցկեղով կոկորդի, առաջներում չի եղել։ Հիմնական պատճառը այդ դեպքում հնարավոր է եւ ծխելն է եւ օթի կեղտոտությունը, ամեն ինչը, այո, ամեն ինչը։ Դոկտոր, նաեւ խոսենք, այսինքն կոկորդի դեպքում, կոկորդի քաղցկեղի դեպքում միակ ճանապարհը ձերբազատվելու դա վիրահատությունն է, այսինքն սովորական բուժում դեղորայքով կամ այլ միջոցներով անհնար է։ Լինում է դեպքեր, նորից եմ ասում, առաջի ստադիա հնարավոր է ճարագայթային բուժում, եթե միայն ասենք ձայնալարի վրա է կամ մի փոքր տեղ ասենք, որը որ հնարավոր է առանց վիրահատության, բայց ցավոք եթե չի օգնում, մի քիչ ժամանակ է պետք այդ ճարագայթից հետո, որ հնարավոր լինի վիրահատել, միանգամից չի կարելի։ Դրա համար ամեն դեպքում վերջնարդյունքը վիրահատությունից հետո ենք տեսնում։ Այո, վիրահատությունից հետո երբ որ օգակում ենք ճարագայթման, էլի կախված է հիվանդի վիճակից, բժիշկը պետք է որոշի, պետք է թե չէ, պարտադիր չէ ամեն վիրահատությունից հետո ճարագայթման կամ քիմիոթերապիա օգակել, այդ պետք է որոշի բժիշկը, որը որ հիվանդին գիտի։ Խոսենք ժամանակակից վիրահատությունների մասին, հա, ինչ մեթոդներով է իրականացնում վիրահատությունների Իզմիլյան բժշկական կենտրոնում, որքան է տևում ամենաբարդ վիրահատությունը եւ ամենակարճ։ Նախ հետնես վիրահատությունները, որ շատ կարճ ժամանակում չի լինի անել, որտեղ դրսից ենք մտնում Պարանոցի շրջանից, այդ արդեն մեծ գործ է, որտեղ դու գիտեք Պարանոցի շրջանում լիքը անոթներ կան, ներվեր կան, որ ցավոք միշտ չի, որ ասենք անատոմիական երևում են, հա, ինչ որ այդ ձևի, դրա համար պետք է շատ ուշադրություն դարձնել։ Ոնք խնդիրը տեսնում եք արդեն վիրահատության ընթացքում։ Այո, եւ վիրահատությունը կատարվում է, ասենք եթե միայն ձայնալարնա, մի ձայնալարը հեռացում է, ամենա թեթև գործնա մոտ մի ժամ կես, ամենաշատը, բոլորը միասին։ Հետո մնում է տրախեա, այդ տրուբկա, բան, խողովա, տեղադրելը, որը որ մոտ մի շաբաթ կմնա, միշտ վերքերը լավանա, հետո հանում է այդ խողովակը, հիվանդը արդեն նորմալ կթով շնշում, խոսում, բան, մի քիչ կարող է ձայնը խրփոտ, բայց այդ ոչինչ, մի քիչ։ Իսկ եթե կոկորդի կեսն է հեռացվում կամ որևէ մաս, մնում է լարինգաստոմա, այդ հատուկ բանը, որ ձևավորում է վիրահատությունից հետո, կոկորդում ոչ թե միայն այդ տրախեաստոման, այլ լարինգաստոման ավելի մեծ է, մեծ չափսերով է մնում, այդ մնում է մոտ 2-3 ամիս, այդ հիվանդը պետք է անընդհատ ուշադրության կենտրոնում լինի, պետք է գան անընդհատ նայվի, եթե ամեն ինչ լավ է, չի կրկնում այդ հիվանդությունը, մի քանի ամիս հետո կարելի է վերականգնել, հատուկ պլաստիկա է արվում, այդ անցքը փակվում է արդեն, մեծ անցքը, կողքից լոսկ ուտարվում, փակվում է ու հիվանդը նորից արդեն սկսում է նորից խոսալ, նորմալ շնչել։ Դոկտոր, կան վիրահատություններ, հա, կոկորդի քաղցկեղի հետ կապված, որոնք չեն իրականացվում Իզմիլյան բժշկական կենտրոնում։ Կոկորդի վիրահատություններ բոլորի ինչոր կա մեմուտարում։ Հիմնականում իրականացվում։ Ամենամեծ վիրահատությունը այդ կոկորդի լրիվ հեռացումն է, լիմֆոնոդուլեկտամիա, լրիվ լիմֆատիկ հանգուցներով լինում է եւ տարբեր վնասվածներ էլի, ասենք, որ լինում է այդ բանից հետո, չարորակ ուռուցներից հետո, Պարանոցը ինչ որ կա հեռացվում է, ուղղակի այդ մի քիչ երկար է տևում էլի։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, խոսենք նաեւ վիրահատության ընթացքում, հա, պացիենտին ինչ տեսակի ազգացում եք, հա, ներարկում, այսինքն տեղային է, ամբողջական։ Շատ ճիշտ հարց է, որովհետեւ գիտեք, ինտուբացիան, այդ նարկոզը կատարվում է բերանի խորոչից,
Այո, հատուկ ինտուբացիոն տրուբկայով մտնում են, հիմա ցավոք այդ հենց այդ շնչառական օրգանների ուռուց կա, որը որ չի կարելի, որ այդ ինտուբացիոնի հողակը մտցնում են, կպնի, որտեղ կարող է փոքր բջիջներ տանի թոքերը, ու նորից թոքերում պրոբլեմ սկսի։ Դրա համար ավելի լավ է, ճիշտ է, դժվար է մի քիչ, հիվանդը համ խեղդու ամբան, դեղայնով մենք սկսենք տրախիաստոման դնենք, այս տրախիաստոմայով քնասնեն, մտնեն շնչափողը և նոր վիրահատությունը շարունակենք։ Իսկ եթե բերանի մեջից մտնեն, անցնելու են այդ ուռուցքի մեջով, հասկանում եք, կարող է կողքով անցնեն, բայց կարող է մի փոքր կպնեն, ինչ-որ բջիջ գնա դեպի թոքերը, նոր խնդիր առաջանա, հետագայում թոքերի պրոբլեմ լինի, հասկանում եք, դրա համար ավելի լավ է այդ հիվանդներին արվել սկզբից, բայց այսեմ տեղայինով արվում, նարկոշի չէ, այդ վիրահատությունը, որ անցկը բացում ենք, տեղայինով արվում, հիվանդի համար էլ մի քիչ այդքան էլ լավ չի, բայց ամեն դեպքում հիվանդին բացատրում ենք, որ պետք է արվի այդ անսկից քնացնենք, նոր ինքը քնած չի զգա ոչ մի բան։ Խոսենք նաև այդ հետվիրատական սննդակարգի մասին։ Ճիշտ եք հարցրել, որովհետև գիտեք առաջի բանը վիրահատությունից հետո զոնդ է դրվում կթի մեջից, կերակրափող, ստամոքս և կերակրում է շպրիցով հիվանդը, որտեղ չի կարա ինքը կլման ակտը աշխատի, որտեղ վեր կա չէ, նոր ենք վիրահատել ու կարեր կա բան, պետք է ժամանակ։ Մինիմում մի շաբաթից 10 օր, եթե ամեն ինչ լավ է, զոնդը մնում է։ Այդ օրը որ հեռացնում ենք, նոր սկսում է սովորական։ Նախ ճաշեր ամեն ինչ հետագայում կարելի է, ուղղակի առաջի ժամանակները պետք է լինի փափուկ, այնպես կոժվաներ չուտի։ Մենք իրանց հա բացատրում ենք։ Իսկ ալկոհոլ։ Ալկոհոլ, քանի որ հիմնականում գործունեք տղամարդկանց, գոնե գոնե մի ոչ թե քանի օր, մի գոնե մի ամիս, երկու ամիս զգուշ մնան, էլի հետո առիթով միայն, ոչ թե ինչ-որ չարաշահել։ Եվ վերջում ամփոփելով մեր զրույցը, դոկտոր, ձեր խորհուրդը, հա, մեր հարգելի տղամարդկանց, ովքեր որ ծխում են, խոսենք, թե ինչ հետևանքներ կարող է առաջացնել ծխախոտը, առաջին հայացքից անմեղ մի ինչ-որ գլանակ, ինչ հետևանքների կարող է բերել հետագայում։ Ճիշտ է, ուրեմն գիտեք, ով գալիս է, ասենք, հիվաններից, առաջի հերթին ծխելն է։ Ասում եմ, ծխում եք, այո, ինչքան մի պաշկա ու ավել, երկու։ Հիմա գիտեք, բուժում ենք կամ վիրահատում ենք, հետո գալիս են, նորից հարցնում ենք, էլի ծխում են, եթե մասնավոր է հեռացում, եթե լրիվ ենք հեռացում, չեն կարա ծխել, պարզ արդեն կոկորդը չկա, իսկ եթե նենց ծխում են, օրինակ չեն լսում, հասկանում եք, ով հասկանում է, չի ծխում, օրինակ արտասահմանում Գերմանիայում, հիվանդը որ գալիս է, ծխում է, բուժումը գրում են ու ասում են, առաջինը չպիտի ծխեք, երկրորդ անգամ գալիս աստուգման, էլի ծխում է, էլ չեն նայում, այստես էլ եմ, չեն նայում, բայց եթե դուք ձեր մասին չեք մտածում, ես պիտի մտածեմ, ճիշտ է, չէ՞։ Իհարկե։ Այդպես պիտի լինի, բայց հիվանդը պիտի օգնի, բժիշկ իր գործանում է, բայց եթե պատճառը սա ծխելն է, եթե ինքը շարունակի, կկրկնվի, այդ ձևի։ Հիմա մենք էլ պետք է այդ մեթոդով առաջնորդվենք, դոկտոր։ Ասում եմ, հիվաններին ասում եմ, չգիտեմ, շատերը լսում են, բայց կա որ միշտ հիմա ծխում են։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, հուսով եմ, որ ձեր հիվանդները ականջալուր կլինեն և առհասարակ, ոչ միայն ձեր առհասարակ, նման խնդիրներ ունեցող հիվանդները ականջալուր կլինեն։ Եղա, բոլորին առողջություն։